Բարի երեկո բարեկամներ։ Անհոգ ու հաջելի հանգստյան օրերը մնացին հետևում։ Աշխատանքային շաբաթն ավտե մեկնարկել է, եւ ինչպես միշտ, այս ժամին Արցախի հանրայինի ուղիղ եթերը շարունակում է տեսանկյուն բաժինը։ 2004 թվականից մեր երկրում հոկտեմբերի 7-ին նշվում է գրադարանավարի տոն օր, իսկ 2004 թվականից ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախաձեռնությամբ հոկտեմբերի 4-րդ երկուշաբթին նշվում է որպես դպրոցական գրադարանների միջազգային օր, որն այնուհետև վերածվեց միամսյակի։ Թեև Հայաստանում տոնն այս չի նշվում գերազանց, սակայն մենք որոշեցինք հոկտեմբեր ամսում գրադարաններին ու գրադարանավարներին նվիրված այս տոները որպես առիթ օգտագործել եւ այսօր զրուցել գրադարանների ու գրքերի մասին։ Տաղավարում թեմայի քննարկմանը մենք հրավիրել ենք Ստեփանակերտի Անդրեյ Սախարովի անվան թիվ 8 միջնակարգ Խոսքային դպրոցի գրադարանի վարիչ Քրիստինե Կասյանին եւ Ստեփանակերտի Եղիշե Չարենցի անվան թիվ 7 դպրոցի գրադարանի վարիչ Սվետլանա Մինասյանին։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Եվ թեմայի առնչությամբ այսօր կարծում եմ հետաքրքիր զրույց կունենանք, եւ կցանկանայի առաջինը հարցը այսպես ձևակերպել, որն է այսօրվա դպրոցական գրադարանների առաքելությունը։ Մենք նախկինում գիտենք, որ դպրոցական գրադարանները բավականին մեծ դերակատարություն ունեին աշակերտների կյանքում եւ նրանց ճաշակի ձևավորման, գրքերի հանդեպ սեր ձևավորելու հարցում։ Այսօր որն է դպրոցական գրադարանի առաքելությունը։ Դպրոցական գրադարանի առաքելությունն այսօր աշակերտին, ընթերցողներին դեպի գրադարան, դեպի գրքերի բազմաբովանդակ աշխարհ տանելն է, ներկայիս օրերում կատարվող բարեփոխումներին, գիտական առաջընթացներին ծանոթացնելն է։ Այսօր առավել եւս դժվար է գրադարանավարի գործը, քանի որ գրադարանավարն է հանդիսանում այն անձնավորությունը, որը պետք է սիրել տա ընթերցողին, սիրել տա ընթերցողին գիրքը, կապի գրքի հետ, լրացուցիչ տեղեկություններ հաղորդի ընթերցվելիք նյութի մասին։ Եվ որպեսի աշակերտները շահագրգռված լինեն, ընթերցասեր աշակերտները շահագրգռված լինեն օգտվել գրադարանային ֆոնդից, դպրոցում պետք է գործեն ուսուցիչ, գրադարանավար, աշակերտ եռամիասնությունը, եւ հետեւողական աշխատանքի արդյունքում հետեւողական աշխատանքը կտա իր արդյունքը, Եվ այ կցանկանայի նաև Տիկին Սվետլանային հարցնել, թե այ որն է ըստ նրա այսօր դպրոցական գրադարանների առաքելությունը, եթե մենք շփվում ենք հենց ձեր տարիքակիցների հետ կամ առավել մեծ սերնդի ներկայացուցիչների հետ, ովքեր սիրում են գիրքը եւ ընթերցանությունը, գրեթե բոլորի մոտ առաջին գրքերի հետ կապած առաջին հուշերը հենց դպրոցական գրադարանից են գալիս, նրանք հիշում են իրենց դպրոցների գրադարանավարուհուն, որ նա շատ բարի էր, թե ինչպես էր խորհուրդ տալիս, ինչ գրքեր կարդալ, այդ ընթերցանության հանդեպ ճաշակի ձևավորման հարցում շատ մեծ դերակատարություն ուներ։ Այսօր որքանով է հաջողվում դպրոցական գրադարաններում մեր ժամանակաշրջանում կատարել այդ գործառույթները, եւ որն է այսօր դպրոցում դպրոցական գրադարանի հիմնական առաքելությունն ու գործառույթը։ Այսօր տեխնոլոգիաների դարում շատ դժվար է այո դպրոցական գրադարանի գործը, բայց մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի աշակերտը սովորողը միշտ կապված լինի գրքի հետ, քանի որ առանց գրքի դժվար է ուսումնական պրոցեսը իրականացնել։ Մենք շրջիկ ֆոնդի միջոցով, եթե մեր դպրոցում տարական դասարանների համար մանկական գրականությունը եթե չի երեկում, շրջիկ ֆոնդի միջոցով գրքեր ենք բերում դպրոց տարական դասարաններում, հեքիաթներ եք կարդում տարական դասարանի աշակերտների համար, միջին ուղակում կազմակերպում եք տարբեր գրքի քննարկումներ, օրինակ զուգահեռ դասարաններում տալիս եք նախորոք որևէ ստեղծագործություն, օրինակ նախորդ տարի տվել եք Աքսել Բակունցի սպամ ստեղծագործությունը եւ այո դպրոցի դահլիճում գրքի քննարկում եք կազմակերպել, եւ դա մեծ աշակերտների համար մեծ հաջողություններ է բերում։ Մեծ այո աշակերտներին գրքին կապում են նաև մեր հայոց լեզվի գրականության ուսուցիչները, որոնք պահանջում են, որպեսզի անպայման սովորողը կարդա ծրագրային նյութը, եւ այդ ստեղծագործություն անցնելու ժամանակ շատ դեպքում գրադարանում հերթեր են առաջանում, երբ անպայման ուզում են տվյալ ստեղծագործությունը կարդալ։
հիմնականում ամեն ինչ անում ենք, որպեսզի սովորողները գիրքը սիրեն, նոր գրականություն ստանալու ժամանակ մենք բացի աշակերտներից մեր ուսուցիչներին ենք տեղեկացնում նոր գրականության մասին, նոր մեթոդական գրականության մասին եւ հատուկ ընթերցասրահում նրան գալիս եւ օգտվում են։ Այսպես ցանկ հարցնել, գրադարանը այսօր նշանակում է միայն գրադարանավարուհի ու գրքերի ֆոնդը, թե նաեւ այլ աշխատակիցներ ունի եւ այլ աշխատանքներ եւս կատարվում են, բացի գրքի տրամադրումից, հավաքումից եւ այլ։ Ոչ, մեր դպրոցում ակտիվ աշակերտներից կազմել ենք գրադարանի ակտիվ, որը մեզ օգնում է, որպեսզի գրադարանի դասագրքերը հիմնականում վերանորոգման աշխատանքներում, գիտենք, որ դասագրքերը մոտ 4 տարի պետք է աշակերտը 4 տարի պետք է այդ գիրքը աշակերտներին մենք պաշխենք, եւ պետք է այնպես անենք, որպեսզի դասագրքերը նորմալ վիճակում պահպանվեն։ Եվ այդ հարցը մեր դպրոցում շատ բարձր մակարդակի վրա է դրված, ամեն ամիս մենք ստուգում ենք դասագրքերը, որպեսզի դրանք կազմեն, չփչանան եւ հետագա սերունդները նորից կարողանան օգտվել։ Այսօր այնպիսի մի կարծիք կա, ես նախքան այս հաղորդմանը պատրաստել եմ, մի փոքրիկ փորձել եմ շրջապատում իմանալ, բարձել կարծիքի մասին, թե ինչ են դրանք պատկերացնում դպրոցական գրադարան ասելով, եւ շատեր այն կարծիքին, որ դպրոցական գրադարանը դրանք այսպես մի քիչ աղքատիկ, մի քիչ սուղ միջոցներով գրադարաններ են, եւ այ լուրջ գրականություն ձեռք բերելու համար կամ առավել դասականների հետ դասականներ ընթերցելու համար դպրոցական գրադարանը դժվար թե կարող ես ինչ որ բան գտնել։ Դա իրոք այդպես է, թե ամեն դեպքում հաջողվում է գրադարանում համալրել ֆոնդը, ունենալ նորույթներ եւ տրամադրել դրանք։ Կարելի ասել, մեր գրադարանը ընդհանրապես համալրվում է կուրթության բաժնից, այ վերջին տարիներին իմ գրադարանը շարքից տարբեր գրողների ստեղծագործություններ, գրքեր ենք ստացել եւ դա շատ է օգնում, որպեսզի մեր սովորողները օգտվեն գրադարանից։ Բացի դրանից գրադարանը համալրվում է նվիրատվությամբ, Հայաստանի Հանրապետությունից նվիրատվություններ ենք ստացել, կան առանձին անհատներ, որոնք իրենց անձնական գրադարանից գրքեր են մեզ նվիրում, եւ դա շատ ուրախալի է եւ համալրվում է մեր ֆոնդը։ Իսկ արդյոք պետական ծրագիր դպրոցական գրադարանները համալրելու համար, թե դրանք այ զուտ ով ինչով կարողանում է նվիրատվություններ անում եւ այդպես է համալրվում, եւ այն նման նվիրատվությունների միջոցով հնարավոր է արդյոք ինչպես պետքն է պատշաճ կերպով համալրել գրադարանային ֆոնդը, այնը կցանկանայի նաեւ Քրիստինեն այդ հարցին պատասխաներ, ինչպես է համալրվում օրինակ կոնկրետ ուտերո դպրոցում։ Մեր գրադանային ֆոնդը ուսումնական տարվա ընթացքում համալրվում է նոր դասագրքերով, ուսուցչի ձեռնարկներով, ամսագրերով, համաշխարհային եւ հայկական եւ համաշխարհային գեղարվեստական գրականությամբ եւ ընթերցասեր աշակերտներին ուսումնական տարվա ընթացքում հաճախումների ժամանակ ես ծանոթացնում եւ տեղեկացնում եմ նոր ստացված հայկական եւ համաշխարհային գրականությանը։ Եվ աշակերտների հետ կազմակերպում ենք ընթերցումներ հայ դասական գրողների ստեղծագործություններից, բարձրաձայն ընթերցումներ թերթերից, ամսագրերից։ Այ դուք ընթերցումների մասին խոսեցիք։ Կազմակերպում են գրքերի քննարկումներ, եւ երեխաները հասկանում են, որ գիրքն է միայն, որ տալիս է գիրքն է միայն, որ տալիս է գիտելիքներ, զինում է կարողություններով եւ գիտելիքներով։ Դուք խոսեցիք հենց այդ գրքերի քննարկումների մասին, ասեմ, որ դա շատ կարևոր է, եւ այ առաջներում դա շատ ավելի տարածված էր, գրքի քննարկումներ էին կազմակերպում դպրոցներում, անգամ հակապի գյուղական ակումբներում կամ տարբեր ակումբներում, եւ այն մարդիկ, ովքեր նոր գրքերը կարդացել էին, ձգտում էին շուտ կարդալ, տեղյակ լինել եւ մասնակցել այդ քննարկումների անպայման։ Այսինքն դա եւս մի դրթող հանգամանք է, որպեսզի երեխաները շահագրգռվեն եւ գիրք կարդան։ Այ որքան հաճախ է շաջողվում նման քննարկումներ կազմակերպել, եւ արդյոք իրոք մեր նոր սերնդի ներկայացուցիչները շահագրգռված են ու մասնակցում են այդ քննարկումներին։ Այո, մասնակցում են։ Անցած տարի ես կազմակերպեցի գրքի քննարկում, բայց ուսուցչի հետ համատեղելով 10-րդ դասարանում Ռաֆու Սամվելը, երեխաները ակտիվ մասնակցում էին։ Այսինքն թյուր է այն կարծիքը, որ նոր եկող սերունդը գրքասեր չէ եւ ընթերցասեր չէ։ Ընթերցում են, կան ընթերցասեր աշակերտներ։ Ճիշտ է, արդի ժամանակաշրջանում ընթերցողների պակաս է զգացվում,
քիչ են ընթերցում, պակա ընթերց քիչ են ընթերցում, քանի որ այսօր տեխնոլոգիայի դարը տեխնիկական առաջընթաց է կատարվում եւ ընթերցողները ավելի շատ ձգտում են, գերադասում են օգտվել online գրադարաններից, էլեկտրոնային գրադարաններից կամ տեղեկություններ հավաքել համակարգչից։ Եվ այ 7-րդ դպրոցն ինչպես է վերադառնանք նախորդ հարցին, ինչքանով է հաջողվում համալրել նվիրատվությունների միջոցով գրադարանը եւ այ շատ է լինում, երբ երեխաները դիմում են եւ այս կամ այն երկը չկա, թե հիմնականում հաջողվում է բավարարել նրանց պահանջները։ Հիմնականում այո, բավարարում ենք աշակերտներին, բայց լինում են այո դեպքեր, հիմնականում մակական գրականություն, որ չի լինում, բայց մեր դասվարները ունեն իրենց դասարաններում հեքիաթներ, հիմնականում եւ այդ հեքիաթներից են օգտվում։ Մենք համագործակցում ենք նաեւ դասղեկների հետ, որոնք տարբեր գրողների, տարելիսների, ծննդյան տարելիսների կապակցության միջոցառումներ են կազմակերպում եւ ամեն հարցում մենք համագործակցում ենք եւ օգնում ենք, ինչով կարող ենք։ Եվ այ խոսեցիք էլեկտրոնային գրադարանների մասին, որ ժամանակակից ցերունդը բնականաբար տեխնոլոգիայի զարգացման հետ մեկտեղ ձգտում է հենց գրադարանները եւս, այսինքն օգտվել այդ էլեկտրոնային տարբերակներից, այսինքն ամեն դեպքում տեխնիկան ինչ որտեղ հաղթում է եւ գիրքը մի տեսակ դիրքերը զիջում է։ Արդյոք ձեր իսկ աշխատանքային փորձից ելնելով այսօր կարիք կա էլեկտրոնային գրադարանները ներմուծել նաեւ դպրոցներ, դպրոցական գրադարաններ եւ հնարավորություններ ստեղծել, որպեսզի աշակերտները կարողանա օգտվել նաև էլեկտրոնային գրադարաններից։ Այո, եթե ամեն բնակավարում այդ նոր տեխնոլոգիաները ներեմուծվել, դպրոցական գրադարանը եւս բացառություն չի պիտի լինի երևի։ Կարծում եք, որ անհրաժեշտություն է ամեն դեպքում կա։ Եվ Քրիստինան ինչ կասի։ Ես վստահ եմ, որ Արցախում գործող բոլոր գրադարաններն էլ իրենց տեխնիկական հագեցվածությամբ, գրքային հարուստ ֆոնդով, նյութական հարուստ միջոցներով տարեստարի ավելի կապահովեն եւ մեր Արցախի գրադարանները չեն զիջի զարգացած երկրների գրադարաններին։ Եվ այսպիսի կարծիք կա, որ դպրոցական գրադարանները հիմնականում պետք է ուրեմն բավարարեն մի քանի պահանջներ կա, որ պետք է ունենա մեթոդական, գեղարվեստական, ուսումնական եւ տեղեկատվական գրքեր։ Այն մեր դպրոցական գրադարաններում այս թիվը, այս պահանջը հաջողվում է պահպանել եւ կան համապատասխան այս բոլոր գրականությունները, մենք կարողանանք ձեռք բերել։ Այո, մեզ ունենք դասագրքերի գրքամատյաններ, ամսագրերի ուսուցչի ձեռնարկների գրքամատյաններ, ռուսական գեղարվեստական գրականության եւ համաշխարհային եւ հայկական գրականության գրքամատյան։ Եվ այս բոլորը, այսինքն կա եւ այ այսպիսի հարց կցանկանայի նաեւ տալ, այսօր ավելի շատ գրադարաններից օգտվում են աշակերտները, թե ուսուցիչները։ Ինչպես ասում են, այսպիսի մի գուցե կատակ է, ասում են, իսկ արդյոք ուսուցիչը այսօր պատրաստ է եկել դասին։ Այսինքն վերջերս ես մի քիչ փորձառու ուսուցչից լսեցի, որ նոր սերնդի ուսուցիչները չեն ցանկանում իրենք էլ գիրք ընթերցել ու փորձ ձեռք բերել, նաեւ գրքերից քաղել իրենց փորձը։ Այ այդ խնդիրը օգտվում են արդյոք ուսուցիչները դպրոցում նաև գրադարանից։ Այո, օգտվում են։ Ուսուցիչներն էլ, աշակերտներն էլ, կամ պրպտացող աշակերտներ, ուսուցիչներ, պրպտուն, աշխատասեր։ Այո, մեր ընթերցասրահում միշտ այո, լինում են ուսուցիչներ, աշակերտներ, որոնք օգտվում են նոր գրականությունից, ուսուցիչների հիմնական մեթոդական գրականությունից, այո, որոնք ավելի են նրանց օգնում դասերը վարելու։ Եվ այ դու կարող եք որպես գրադարանի աշխատողներ ձեր դպրոցներում հիշել աշակերտների, ովքեր ոչ միայն դպրոցական ծրագրին պահանջներին համապատասխան են գիրք ընթերցում, այլ պարզապես հետաքրքրվում են եւ գալիս են բարբերաբար ձեզանից գիրք են խնդրում։ Այ կան այդպիսի աշակերտներ, ովքեր նաեւ լրացուցիչ ընթերցանությամբ են զբաղվում։ Այո, ունենք աշակերտներ։ Այո։ Եվ այ ինչ գրքեր են հիմնականում ընթերցում։ Հայ դասական գրողների ստեղծագործությունից են ընթերցում, ուսուցիչները հանձնարարում են, երեխաները սիրով ընթերցում են։
Իսկ այ ինչ եք կարծում ծրագրային այո հիմնական ծրագրային այսօր շատ են խոսում այս մասին որ մեր սերունդը այնքան էլ ընթերցող չէ այ դուք երբեմն մտածել եք այս մասին թե ինչ պետք է անել միգուցե ճիշտ քարոշցությունն է պատճառը թե ինչն է պատճառը եւ ինչ պետք է անել այդ բացը լրացնելու համար դուք ձեզ համար այդ հարցը տվել եք եւ արդյոք ունեք պատասխան Միգուցե այ գրադարանի, որպես գրադարանի աշխատողներ, ինչ է կարծում, ինչ է կարելի անել, միգուցե գրքի քննարկումներ ավելի առավել հաճախ կազմակերպել կամ, չգիտեմ, ինչ կարող եք առաջարկել, թեկուզ ձեր գործընկերներին նաև, միգուցե ձերից փորձից ելնելով։ Այդքան Սվետլանա ավելի փորձառու է։ Գրքի ցուցահանդեսներ կազմակերպել, գուցե Այսինքն ինչ նկատի ունեք ասելով գրքի ցուցահանդեսներ, նոր գրքերի ցուցահանդեսներ։ Նոր գրքերի ցուցահանդեսներ կամ Այո, եւ դուք ինչ եք կարծում, ինչպես Մենք ուսումնական տարվա սկզբին ստեղծում ենք եւ համալրում ենք նոր գրքեր վերտարությամբ անկյուն։ Երեխաները ուսուցիչները տեսնում են, ծանոթանում են նոր գրքեր վերտարությամբ անկյանը։ Այո։ Եվ այ քանի որ այսօր էլեկտրոնիկայի դար է եւ դժվար թե այ գրքի համար դժվար է այսօր մրցակցությունը տեխնիկական այս զարգացումների հետ, սակայն այնուամենայնիվ ցանկանում եմ դուք որպես տպագիր գրքի, այսպես ասած, ներկայացուցիչներ, ջատագովներ, ձեր տեսլականը ասեք, ինչպիսին կլինի դպրոցական գրադարանների ապագան, ընդհանրապես տպագիր գրքի ապագան։ Ինչ է կարծում, ինչպեսին կարող է լինել։ Այ կգա մի ժամանակաշրջան, երբ կարող է հնարավոր է, որ տպագիր գիրք այլևս չլինի, գրադարաններ չլինի եւ միայն էլեկտրոնային տարբերակով օգտվեն։ Թե ամեն դեպքում կարծում եք, որ գրադարանները կունենան իրենց դերակատարությունը եւ տպագիր գիրքը իր բարձրության վրա կմնա։ Դե պետք է մնան։ Գիրքը միշտ այո, ավելի ամիջական շփում է եւ չի կարող իր տեղը փոխանել ուրիշ ոչ մի բան։ Ես կարծում եմ, թեևս այսքանով պետք է եզրափակի, ես կցանկանայի, որպեսզի դուք ձեր եզրափակիչ խոսքն ասեիք, միգուցե ձեր խոսքը ձեր գործընկերներին, միգուցե ընթերցասերներին եւ մեր հերոստատիտողներին, որպես դպրոցական գրադարանների օրն է այսօր եւ որպես դպրոցական գրադարանների ներկայացուցիչներ։ Ես կցանկանայի, որ մեր աշակերտները հաճախակի ավելի շատ հաճախումներ կատարեն դեպի գրադարան, օգտվեն մեր ավելի շատ օգտվել մեր հայ դասական գրողների ստեղծագործություններից, որտեղ ոչ բոլորն են ընթերցում։ Եվ ավելի ծանոթ լինեն թերևս գրականության գրքերի աշխարհին։ Ես ձգտում եմ նրանց մեջ սեր արտնասնել դեպի գիրքը, գրականությունը, նրանց հետ խոսում եմ գեղարվեստական գրականության ընթերցման անհրաժեշտության մասին։ Եվ թերևս կարծում եմ բոլոր գրադարանավարներն էլ ի վերջո մեր երեխաների հիշողության մեջ շատ կարևոր է եւ շատ վառ է մնում այդ կերպարը, դպրոցական գրադարանավարուհու կերպարը, ով կարող է առաջին խորհրդատուն լինել եւ առաջին ուղեկիցը լինել դեպի գրքերի կախարդական աշխարհ։ Եվ դուք դիկին Սվետլանա, գիրքը ընթերցելով սովորողը իր բարապաշար ավելի հարստացնում, ավելի հեշտ է դառնում իր դասապրոցեսում պատմել նոր նյութը եւ անհրաժեշտ է անպայման գիրքը միշտ լինի իր բարեկամը։ Պետք է ունենալ անշուշտ միանշանակ պետք է գիրք ունենա որպես բարեկամ, քանի ոչ միայն դասապրոցեսում, այլ նաեւ կարծում եմ ամբողջ կյանքում գիրքը կարող է մարդու ուղեկից լինել։ Շնորհակալ եմ ձեզ, որ ընդունել եք մեր հրավերը, շնորհակալ մաղթում եմ ձեզ հաջողություններ ու մեծ երանդ ձեր շնորհակալ գործում, քանի որ այն շատ կարևոր է բոլոր աշակերտների դաստիարակության հետ կապված դաստիարակության գործում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հեռուստատիտող բարեկամներ, ցանկանում եմ առիթից օգտվելով շնորհավորել բոլոր դպրոցական գրադարանների աշխատողների տոնը։ Այսօրվա համար այսքան ենք նախատեսել այս տաղավարում, նոր թեմայի քննարկմամբ կհանդիպենք մեկ շաբաթ անց։ Մնացեք խաղաղությամբ։